Caro, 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 ne. Siro, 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 ne. E cosa se faccio? Chi sta giù, che? Amici. In che Petro si ancora lì, eh? Amici, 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 amici. Guarda, zitti. Guarda, guarda. In c'è? Oi, Petro si ancora. Ես 100 տարի է այս թաղում եմ ապրում, ճիշտ եմ։ Հա։ Այսքան ժամանակ դու լսել ես, ես կան որևէ մեկից քանգատվեմ, որևէ մեկից բողոքեմ։ Լսել ես այսքան։ Չեմ, բայց ի՞նչ է եղել։ Հապդ տանը մի չերել որնա, այն մեր վերևի հարևանը։ Հա։ Մեր գլխի նարվածի ծիրիկուն ջուրը լստում, հերիք չի։ Հիմա նա մենք երկ ամեն օր այդ նույն երկն է երկում։ Կարո նկարո նկարո ն է, սիրո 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 ն է, այդ քո սեփսեփ աչելով իստանջում ու գերում ես, կարո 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 ն է, սիրո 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 ն ես, այդ քո սեփսեփ աչելով իստանջում ու գերում ես, այսքան կարելի է երկ երկել, այ ցավը տանը։ Լավ էլ երկում ես, այս։ Ասում լավ էլ, բառավոտի ցիկում որ այդ երկը լսես։ Այսօրս երկի չենք դարետունը։ Տատս երկում է, կինս երկում է, երեխը դու արդեն երեկմանից մեր կատուն էլ ա երկում։ Լավ, ես դրանց կանչի պետները կխոսամ, այ մարդ, այ քեզ բան։ Ախտրում եմ էլ Ինգեր Պետրոսյան, ինչքան կարելի է չի մեզ դրանց հետ։ Կարո, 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 նե, սիրո, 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 նե, այդ կոսեփտը աչելը։ Ամացի։ Բարե Պետրոսյան ջան։ Բարե։ Հա, ինչ եղա։ Այ Պետրոսյան ջան, այ ցավը տանեմ։ Այն երկել չեն երկում, մերսի, վերջացավ դիտի։ Հա, կարո, կարո, կարո լսի։ Այ ցավը տանեմ, հիմա գիտես ինչ են երկում։ Չտեսնեի, չտեսնեի, չտեսնեի։ Յարիս տեսա գնա սարը, սարի ծիչա վիչա տաքսի, տաքսի նստես գնա ձիով, տատուն բերես թաղես պապու, պապու տարավ կերավ կատունը։ Հորը սավորս են երկերը երկում, ցավը տանեմ։ Բայց ինչ ես ուզում իմ բայց ցավը տանեմ ես երկախառնեց են արագ են երկում բարերն են չենք ասում ռեպ են ասում ինչ են ասում դրանից է երկում այո բարերն են չենք ասում սովորի բայց ինչ ես ուզում դու իմ ինչ ես ուզում ո՞նց այո գյուզանական երկեր ունեն այդ երկերը թողած եսի չեն երկում դո շերամ ունենք հավասի ունենք սայատովա ունենք հուսանաշոտ ունենք ջիվանի ունենք դո թողած երկերը երկեն ցավը տանեմ Պարպերը լավ է կեզ ուզում էլի։ Իհա վատ կլի։ Չի, ու ասում։ Են անդեր ռաջոնը լանջատել են։ Թող էլի։